Amazon չեմ գնա ատականների հետ, գրավ Պաստիգյան Սարգսյանի եւ իր հետ եկած նախարարների թիմի Լումայի հետ սոցիալական աշխատանքների մեջ։ Իմ գծով կարող եմ ասել, նույն եվրոպական ու միջազգային շփումներում մենք բազմաթիվ առաջխաղացումներ ունեցել ենք, նաեւ շնորհիվ նրա, որ Իլյան Սարգսյանը լինելով վարչապետ, միաժամանակ հայկական նախագահներից մեկը, իր բոլոր միջազգային այցերում, որտեղ կար գործընկեր կուսակցություն, անպայման օրակարգում դնում էր նաեւ կուսակցական հանդիպում։ Եթե շատ շատ ես ավարտեմ, ես ավարտեմ։ Չի, չի, լրացնեմ, հավելյալ արա, պարոն Իլյան Սարգսյանի անդամակցությունը հիմա սառեցված է ՀՀԿ-ին, թե ոչ, որտեղ նա դեսպան դառնալու հետո սառեցրեց դիվանագիտական աշխատանքը։ Հիմա դիվանագիտական աշխատանքը չի, հոգով հոգով սրտով կա եվրասիական ժողովի նաև կանոնադրույթ եւ էթիկական նորմեր, որոնք որքանով ես գիտեմ, պահանջում են, որպեսզի եվրասիական կամիսարները եւ ղեկավարությունը չլինեն քաղաքական ակտիվացման մեջ։ Որքանով որ ես գիտեմ, կարող եք ինքներդ այդ նաև վերադառնալ։ Այո, վերադառնանք հարցի սկզբին։ Գիտեք, երբ որ նայում ենք լրատվական դաշտը, վերլուծում ենք, հետևյալ ալիքներն ենք տեսնում։ Լուր գնաց, որ գալիս է Կարեն Կարապետյանը։ Լրատվական դաշտի մի մասը սկսեց գրել, բերում են ժամանակավոր աշխատանք։ Կներեք, հա, ձևակերպումներս կլինեն ուղիղ, մի քիչ ցնի գուցե, բայց իմաստավորված։ Կարեն Կարապետյանի բերում են ժամանակավոր աշխատելու համար, ժողովուրդ նա ընդամենը մի այդպես մեխանիզմ է այս քաղաքական զարգացումների մեջ, իրան կոպիտ ասած հրավիրել են, հետո ինքը էլ գնալու է։ Այդ հետո այդ նույն դաշտը սկսեց գրել ուրիշ նույն մարդիկ։ Նույն այդպեսի արագությամբ են մոռանում, ինչ են գրել, ոնց որ Հայաստան-Մոնտենեգրո խաղը լինի, որ առաջին խաղակեսին ինչ ասես մեր հավաքականի մասին չէին գրում, երկրորդ խաղակեսի վերջում նույն մարդիկ, միևնույն համոզվածությամբ եւ հրճվանքով գրում են ճիշտ հակառակ բաներ։ Նմանատիպ դրսևորումներ լրատվական դաշտի մի սեգմենտ ունի։ Հետո այդ նույն սեգմենտը սկսեց գրել, որ Կարեն Կարապետյանը չի, մեկ ինքը լավ վարչապետ չի լինելու, որովհետև ինքը հրավիրյալ մարդ է, որովհետև ինքը կապված չի մեր երկրի հետ, որովհետև հազար ու մի բան։ Հիմա այդ նույն մասը ասում է, վայ, ես Կարեն Կարապետյանին ոնց կսեցին հանրապետական, ախր շատ լավ անկուսակցական վարչապետ։ Նույն մարդի, դեմքի նույն արտահայտությամբ 4 շաբաթվա մեջ հայտնում են 3 իրարամերժ կարծիք։ Սա որպես, այսպես ասած, եթե ձևից են խոսում, ձևերի մասին երբեմն լրատվական քաղաքական։ Հիմա բովանդակության անդրադառնա։ Վարչապետի մուտքը կուսակցություն ես գնահատում եմ հետևյալ կերպ։ Վարչապետը իր դիմումով, որ ես հրապարակեցի Facebook-յան էջում, հաստատեց, որ ինքը ժամանակավոր մարդ չէ քաղաքական կյանքում, ինքը հրավիրյալ չէ մեր քաղաքական իրականության մեջ, ինքը գործադիր տնօրեն չէ կառավարությունում, ինքը ուզում է եւ պատրաստ է լինել քաղաքական կերպար, իսկ քաղաքականության համար իրենից լավ չեմ կարող հիմնավորել, ինչու նա մտավ հանրապետական կուսակցություն, այդ իր տեսակետը ձեզ հասանելի է, եւ այստեղ որևէ զարմանք չկա, եւ այստեղ որևէ, ես զարմանում եմ, որ մենք նման հարցեր, որոնք շատ դրամաբանական են, սկսում են շատ մանրամասներ ծամել եւ փորձել այստեղ ինտրիգ գտնել։ Ինտրիգ կլիներ այն ժամանակ, եթե Կարեն Կարապետյանը չմտներ հանրապետական կուսակցություն։ Այդ ժամանակ դուք կունենայիք ինտրիգ, որովհետեւ այդ ո՞նց է վաղվել, ինչքան վաղն են հանրապետականները, որ Կարեն Կարապետյանի նման մարդը աշխատելով իրենց հետ, բերված լինելով իրենց կողմից, հրավիրված լինելով չմտավ։ Ես գիտեմ, թե մի քիչ ես եմ ձեզ հասկանում, ոչ միայն դուք։ Եվ հակառակել է ասում։ Դե դուք ինձ եք հասկանում։ Անպայման մտցրեց եւ մանավանդ որ Սերժ Սարգսյանը բազմից է նշել, որ հանրապետականի ուժեղ լինելու մասին է խոսում, այն որ դուք պարբերաբար անկուսակցականների եք նշանակում։ Միանշանակ, եւ այստեղ շատ կարեւոր մի հանգամանք է դա։ Նախագահի առաջին ելույթի մեջ շատ կարեւոր քաղաքական մեսեջ կա։ Մենք ազնիվ ասացինք, եթե մենք հաղթենք ընտրություններին, ով է լինելու մեր վարչապետը։ Մենք շատ ազնիվ ասացինք։ Այսօր ասացինք ընտրություններից 6 ամիս առաջ։ Մենք ասում ենք, մեր վարչապետը լինելու է Կարեն Կարապետյանը, եւս մեկ անգամ հաստատելով, որ մենք
իրավիճակային լուծումներ չենք տալիս, մենք տալիս ենք ռազմավարական ծրագիր։ Շատ ուրախ կլինեմ, եթե մեր քաղաքական այլ ուժերը նույնպես գնալով ընտրությունների ասեն, մեր տեխնացում կլինի վարչապետացում, ենթադրեն կլինի այսպես Վարդան Ոսկանյանը կամ Նիկոլա Փաշինյան, կամ չունի ու բայց ասեք վճարական լինելու իմաստը սա ընդհանրացիկ պարլամենտական ընտրություններ չեն, սա այն ընտրություններն են լինելու, որոնք տալու են Հայաստանի միջև 2022 թվականի զարգացման տեսլական։ Ով կհաղթի, լիբերալները կհաղթեն, պահպանողականները կհաղթեն, սոցիալիստները կհաղթեն, չգիտեմ, իհարկե յուրաքանչյուր մասնակիցը ուժ ասել է, որ ինքն է հաղթելու, մենք ունենալով այդ բոլոր շանսերը, այսօր դրա մասին չենք խոսում, որովհետև կորեկտ չենք համարում։ Բայց դուք ասում եք, եթե հաղթեն, այո, լինելու է Կարեն Կարապետյանը, բայց ուրեմն չի հստակացվում արդյոք դա վերաբերում է նաև 2018 թվականից հետոյի, թե Սերսարքսյանը, որը 2014-ին հայտարարել է, որ չի հավակնելու վարչապետի պաշտոնին, մենք տեսանք, որ արդեն տարեվերջին, հա, ուրեմն փոխեց իր, ուրեմն հայտարարության բովանդակությունը, ապա նաև տակավին վերջեր Սաուդյազերյան տված հարցազրույցում էլ չբացառեց իր վարչապետ դառնալու նաև։ Ես ուզում եմ մենք ճիշտ մեջ բերենք Սերսարքսյանի այդ խոսքը, որը ձևակերպված է հետևյալ կերպ, եթե խորհրդանական ուժերը սատարեն սահմանադրությանը, որքանով ես հիշում եմ, խնդրում եմ սկզբնակիրը գտեք նման։ Իսկ խորհրդանական ուժերը չեն սատարել սահմանադրությանը։ Դրա մասին չի իմ խոսքը, բայց կային ուժեր, որոնք չեն սատարել, իհարկե օրինակ երկիրը, ՀԱԿ-ը, դե մեծ խաղացողները, բարգավաճ, դաշնակցությունը եւ այլն, իհարկե սատարում են, բայց խոսքը։